Ես սնվել ու ապրում եմ Հայաստանում։ Ես ամբողջովին հայ եմ, ու իմ պատմությունն էլ իմ հող ու ջրի նման հայկական է։ Ամեն անգամ, երբ մտածում եմ հայի տեսակի մասին, միշտ զարմանում եմ, թե որտեղից մեզ այդքան ուժ և արարելու անսահման ունակություն։ Մեր հող ու ջրին, մեր արմատներին ու բնությանը մոտ լինելու համար էլ ես որոշել եմ գնալ քաղաքից դուրս։ Ես Արայիկ Համբարձումյանն եմ։ Քաղաքից դուրս այսօր ես գտնվում եմ Արմավիրի մարզում։ Գնում եմ իմ ծննդավայր, Արագած համայնք և ձեզ կպատմեմ Արագածի կյանքի պատմությունը։ Արագածը գտնվում է Արմավիրի մարզում, Էջմիածնից 8 կիլոմետր հյուսիս-արևմուտք հարթավայրում։ Ծովի մակերևույթից բարձր է 915 մետր։ Գյուղը հիմնադրվել է 1828-ից 29 թվականներին Պարսկահայաստանի Խոյի շրջանից տեղափոխված հայերի կողմից։ Արագած անունը գյուղը ստացել է 1946 թվականին, նախկինում գյուղն ունեցել է այլ անուններ։ Այսօր այս գեղեցիկ գյուղում ապրում են 3500 հոգի և գյուղն օրեցօր զարգանում ու գեղեցկանում է։ Հեռուստադիտող, եթե չեք եղել այս գյուղում, խորհուրդ եմ տալիս անպայման գաք Արմավիրի մարզում գտնվող Արագած համայնք, որը ևս շատ գեղեցիկ է թե իր պատմությամբ, թե իր ավանդույթներով, թե մարդկանց տաք ու հյուրընկալ սրտերով։ Հիմա ես գտնվում եմ գյուղի կենտրոնում, իմ թիկունքում գտնվում է մշակույթի պալատը, որտեղ բազմաժանր տարբեր մշակութային խմբեր են գործում։ Այստեղ նաև զարկ է տարված մշակութային կյանքը առաջ տանելու համար։ Իմ դիմաց գտնվում է դպրոցը, այնտեղ ևս ես կայցել եմ, հակառակ կողմում համայնքապետարանի շենքն է և սա կոչվում է կենտրոն, և ես հիմա գտնվում եմ Արագածի կենտրոնում։ Այստեղ պուրակ կա, որը անմահ մեր հերոսների հիշատակը հավերժացնող պուրակ է և այստեղ խաչքար է տեղադրված, իսկ իմ դիմաց կարծես թե կառուցվում է տարեցների և տեղացիների համար զրուցատաղավար, որ նրանք իրենց առօրյա թեմաները գան և այդ տաղավարում նստելով քննարկեն, մեկը մյուսի հոգսերով, դարդ ու ցավերով կիսվելով, փորձեն օգտակար լինել թեկուզ և իրենց ամենափոքրիկ խորհուրդներով։ Հիմա կիսակառույց է զրուցատաղավարը, բայց կարծում եմ, որ մոտ ապագայում անպայման այն ամբողջովին կկառուցվի։ Համայնքի ղեկավարն ամեն բան անում է գյուղը էլ ավելի զարգացնելու, ծաղկեցնելու համար։ Իդեպ այստեղի բնակիչներն էլ շատ ջերմ և հյուրընկալ են։ Եթե պատահական որևէ մեկը հայտնվի այս գյուղում և թակի ցանկացածի տան դուռը, միանշանակ նրանք կուրախանան, կընդունեն անկոչ հյուրին իրենց ընտանիքի անդամի նման, կհյուրասիրեն, ինչու չէ նաև կհոգան իրենց գիշերակացի հարցը։ Արագածում ապրող ամեն մարդ ամուր կառչած է իր հայրենի հողին և սեփական քրտինքով է հողից հաց քամում ու շենացնում իր տունն ու ծննդավայրը։ Սա յուրահատուկ գեղեցկություն ու պատմություն ունեցող գյուղ է, այստեղ մարդիկ ջերմ են ու բաց սիրտ։ Արագածի կենտրոնում է գտնվում Սուրբ Ստեփանոսը, որը 19-րդ դարի 70-ականների կառույց է։ Սուրբ Ստեփանոսը այժմ վերանորոգման փուլում է, բարի մարդիկ իրենց ներդրումն են արել և վանքը նորից նոր շունչ ու նոր կյանք է ստանում։ Իդեպ պետք է նշեմ, որ Սուրբ Ստեփանոսը գտնվում է անմիջապես բուժկետի և գյուղապետարանի հարևանությամբ, և վերջերս այստեղ հաճախ են լինում ուխտավորները։ Ուշադրություն, ասում են, որ Սուրբ Ստեփանոսը հրաշագործ է։ Բոլոր նրանք, ովքեր ամուսնացել են և ինչ-ինչ պատճառներով երեխաներ չեն կարողանում ունենալ, 7 շաբաթ, յուրաքանչյուր շաբաթ օր գալիս են այստեղ ուխտի
եւ աղոթքով ու մեծագույն հավատքով Աստված նրանց տալիս է զավակ։ Այնպես որ սելի հեռուստադիտող, եթե դուք ել ուզում եք գալ Սուրբ Ստեփանոս, եւս մեկ անգամ նշեմ, որ այն գտնվում է Արագածում եւ Արագածի անմիջապես սրտում, կարող եք 7 շաբաթ անընդմեջ ուխտանել եւ յուրաքանչյուր շաբաթ օրը գալ այստեղ եւ Աստված ձեզ կպարգևի ձեր հրաշք բալիկին։ Իդեպ Սուրբ Ստեփանոսի տարածքում շատ են հին անտաշ քարերը, որոնք պահպանված են, եկել են դարերի խորքից եւ այստեղ տեղադրված է նորակառույց խաչքար եւ տարածքում խաչքարերը շատ են լինելու։ Այստեղ գրված է Սամվելի եւ 44-օրյա պատերազմի զոհերի հիշատակին ձեզ բացակա չենք դնի։ 19-րդ դարի 70-ականներից կանգուն է Սուրբ Ստեփանոսը։ Այստեղ օրվա տարբեր ժամերին բազմաթիվ մարդիկ են այցելում։ Նախկինում խոնարհված, այժմ վերանորոգման փուլում գտնվող Սուրբ Ստեփանոսը յուրահատուկ ուժ եւ խորհրդավորություն ունի։ Այստեղ մոռանում ես ամեն ինչի մասին, կտրվում ես իրականությունից ու լուռ աղոթում։ Ինչքան փայտային, այսպես փայտի հոտ է գալիս, որովհետև տանիքն ամբողջությամբ փայտածածկ է եւ եկեղեցու տանիքը պահող սյուները եւս փայտից են։ Տեսնում եք, որ այստեղ մարդիկ եկել են, մոմեր են վառել, ինչ լավ է, որ այս եկեղեցին վերանորոգվում է եւ վերանորոգման վերջին փուլում է գտնվում, որովհետեւ այն տարիներ առաջ փլատակված է եղել, խոնարհված է եղել եւ բարի մարդկանց անմիջական ֆինանսավորմամբ եկեղեցին նոր կյանք ու նոր շունչ է ստացել։ Եվս մեկ անգամ նշեմ, որ ասում են տեղացիները, որ այս վանքը հրաշագործ է։ Բոլոր այն կանայք, ովքեր ամուսնացել են եւ չեն կարողանում երեխաներ ունենալ, կարող են գալ այստեղ, բայց պետք է այստեղ գաք 7 շաբաթ անընդմեջ, յուրաքանչյուր շաբաթ օրը մեծ հավատքով եւ այստեղ ուխտ անեք ու ձեր աղոթքի, ձեր մեծ հավատքի շնորհիվ ասում են, որ հրաշագործ այս վանքը զավակներ է պարգևում բոլոր նրանց, ովքեր ինչ-ինչ պատճառներով չեն կարողանում երեխաներ ունենալ։ Սուրբ Ստեփանոսի շուրջ գտնվող հին տները յուրահատուկ երանգ են հաղորդում միջավայրին։ Իդեպ այս տներից եւ ոչ մեկում այժմ մարդ չի ապրում։ Սա խորհելու տեղիք է տալիս։ Սուրբ Ստեփանոսը վերակառուցվում է համայնքապետարանի եւ բարի մարդկանց ֆինանսական միջոցներով։ Շուտով կհնչեն այստեղի զանգերը ու Սուրբ Ստեփանոսը նոր կյանք կստանա։ Ձեր տոնական երեկոների ֆոտո եւ վիդեո նկարահանումը կարող եք վստահել Մուրադյան Production-ին։ Մուրադյան Production-ի արհեստավարժ օպերատորները իրականացնում են թե ֆոտո եւ թե վիդեո տարբերակով բոլոր գեղեցիկ տոնական ուրախ առիթների նկարահանումները։ Այնպես որ, եթե ձեզ էլ հարկավոր է նկարահանող խումբ, անպայման զանգահարում եք նշված հեռախոսահամարով եւ Մուրադյան Production-ի արհեստավարժ օպերատորական թիմը գալիս են անմահացնելու ձեր գեղեցիկ օրվա գեղեցիկ ընթացքը։ Մուրադյան Production, ժամանակին համահունչ, ճաշակ եւ որակ։
սիրելի հեռուստադիտող, ուզում եմ նշել, որ այս համայնքում շատ են արագիլները։ Արագիլներն այստեղ ապրում են ընտանիքներով։ Ցանկացած էլեկտրասցյան, ծառի կամ տանտանիքի վրա կարող ենք տեսնել արագիլների բներ, որտեղ նրանք ապրում են ընտանիքներով, ձվադրում են, նոր սերունդներ են ծնվում եւ այսպես շարունակաբար այս համայնքի բնակիչների եւ արագիլների կապը ել ավելի է մտերմանում։ Ասեմ ավելին, որ շատ տեղերից գալիս են Արագած համայնք արագիլներին այդքան մոտ տարածությունից տեսնելու եւ նրանց հետ շփվելու համար։ Սա եւս հետաքրքիր փաստ է այս համայնքի հետ կապված։ Արագածի այս փողոցում ապրում էր Մարուսյա տատիկը, բարի ու օրհնությամբ լի։ Տատիկն իր օրհնությամբ էր ճանապարհում բոլոր ծանոթ ու անծանոթ մարդկանց։ Թեև այսօր Մարուսյա տատիկը չկա, բայց տեղացիներն ասում են, որ նրա օրհնությունը շարունակում է մնալ այս փողոցով անցնող ամեն մեկի հետ։ Ինչ որ տաք էներգիա կա այս փողոցում։ Շարունակում եմ քաղաքից դուրս իմ ճանապարհորդությունը եւ ես այսօր իմ ծննդավայրում եմ Արմավիրի մարզի Արագած համայնքում։ Եվ քայլերս ինձ մոտեցրել են այն դպրոցին, որտեղ որ ես սովորել եմ 11 տարի եւ ավարտել եմ դպրոցը բարձր գիտելիքներով։ Իդեպ սելի հեռուստադիտող պետք է նշեմ, որ դպրոցը Մեխակ Մեխակյանի անվամբ է, որովհետև հենց այս դպրոցում է դասավանդել մեր հայազգի լեգենդար հերոս Մեխակ Մեխակյանը եւ նրա զոհվելուց հետո դպրոցը հենց նրա անունով էլ կոչվեց Մեխակ Մեխակյանի անվան միջնակարգ դպրոց։ Այնպիսի հուշեր ունեմ այս դպրոցի հետ կապված եւ գիտեք ինչն է հետաքրքիր, որ իմ բոլոր հուշերը այս դպրոցում շատ տաք ու ջերմ են։ Ու ամենակարևորը, որ ես մինչ օրս պահում եմ իմ կապը իմ սիրելի դպրոցի հետ։ Այստեղ սովորում են լավ աշակերտներ եւ դասավանդում են բարձրակարգ ուսուցիչներ։ Արագածի Մեխակ Մեխակյանի անվան միջնակարգ դպրոցը օրեցօր ծաղկում է։ Դպրոցի տնօրեն Գրետա Անդրեասյանն ու ողջ ուսուցչական կազմը ոչինչ չեն խնայում սերունդների կրթության եւ դաստիարակության գործում։ Տնօրենն ամեն բան անում է դպրոցն առաջատար դիրքերում պահելու եւ կրթական որակները ել ավելի բարձրացնելու հարցում։ Այս դպրոցը շատ անվանի մարդկանց ու հերոսների է կրթել։ Ես էլ այստեղ եմ սովորել։ Այստեղ ամեն բան ինձ շատ հարազատ է, օդն անգամ այլ կերպ է բուրում, եւ թթվածնի պակաս այստեղ չկա։ Ամեն մի ծառը, թուփը, փողոցն ու տունը ինձ կապում են իմ մանկության հետ, որտեղ ամեն բան այնքան պարզ ու լուսավոր, այնքան գունավոր էր։ Արագածը, ինչպես նախկինում, այսօր էլ նույնքան հյուրընկալ է ու բերքարատ։ Ես շարունակում եմ քաղաքից դուրս իմ ճանապարհորդությունը Արմավիրի մարզի Արագած համայնքում, որտեղ բնակվում են մոտավորապես 3500 հոգի։ Իդեպ տեղացիները ինձ հուշեցին, թե որտեղ է գտնվում Արագածի ամենահին տունը։ Իսկ թե ով ինձ կպատմի տան մասին կծանոթացնեմ հենց հիմա։ Բարև ձեզ։ Բարև։ Իդեպ պետք է ներկայացնեմ, որ այս համայնքի Մեխակ Մեխակյանի անվան դպրոցի տնօրենն է իմ շատ սիրելի Գրետա Անդրեասյանը։ Ինչպե՞ս եք։ Մերսի լավ ջան, դու լավ ես։ Շատ լավ եմ, շնորհակալ եմ եւ շատ ուրախ եմ, որ ձեզ եմ հանդիպել եւ Գեր Անդրեասյան, եթե չեմ սխալվում, սա է Արագածի ամենահին տունը։ Որքանով որ դուք տիրապետում եք տեղեկությանը, ինչ կպատմեք այս տան Դե մասին։ մեր փողոցում է, ոնց որ գիտեք, արդեն հասկացաք, իմ մանկությունը այս տարածքում է անցել, Բագրատ Պապիկի տունն է։ Գրիգորյան Բագրատի գերդաստանն է այստեղ ապրել։ Իր պապն է կառուցել այս տունը 1801 թվին։ Ես ունեմ այդ ինֆորմացիան, հետաքրքրվել եմ, ինձ էլ է միշտ հետաքրքրում, ուզում եմ որ պահպանվի այս հնությունը, ուղղակի գյուղի համար հետաքրքիր է, էլի դա։
Կարծում եմ, որ անգամ տեղացիներից շատերը չգիտեն, չէ՞, որ այստեղ կա մի տուն, որը ամենահինն է։ Դե գյուղը մեծ Ոչ է, բոլորը գիտեն։ քրված, Այո։ ծայրամասերում բնակվողները բնականաբար չեն կարող իմանալ, բայց ժամանակի ընթացքում երևի թե կծանոթանան, որովհետև ես ինքս էլ իր ընտանիքի անդամների հետ խոսել եմ, իդեպ այստեղ իր որդիներից մեկի տունն է, Զաքարի տունը, նրանք ուզում են մի փոքր վերականգնել, վերանորոգել, Հնության պետական կոմիտեի կողմից 1970-ական թվականներին գրանցված է որպես հնություն, աշխատում են պահպանել, բայց դե ինչպես տեսնում եք արդեն 19-րդ դարի կառույց այդքան հնարավոր էլ չէր պահպանել առանց որևէ բան անել։ Ուզում եք ներս մտնենք, ես ձեզ ցույց կտամ։ Հիմա մենք կմտնենք ներս եւ կտեսնենք, թե ինչ տեսք է ունեցել եւ որքանով է այն պահպանված, բայց մինչ այդ ցելի հերոստադիտող, եթե գաք Արագած համայնք, անպայման փորձեք գտնել նաեւ այս տունը, որը այս համայնքի ամենահին տունն է, բայց այն դեռևս կանգուն է, տեսնում եք, որ massամբ պատերը պահպանված են, գնանք ներս։ Մի փոքր վթարային է, բայց մենք ոչինչ ռիսկի կդիմենք հանուն մեր հերոստադիտողի լավ տեղեկություն փոխանցելու։ Սա ինչ կարաս է։ Գինու կարասը Իրենց կարասն է եղել։ իրենց պապենական, իրենց պատմելով պապու պապի, չգիտեմ, եթե այդպես գնանք 17-16-րդ դարի։ Դարեդար փոխանցվել եկել արդեն մի քանի դարվա պատմություն ունի։ Գինու համար է նախատեսված, այնտեղ ներսում էլ տեղ կա, որ գինի են ճզմել, խաղողը ճզմել են, արել են գինի։ Մի խոսքով Սա երկեսենյակներն են եղել իրենց։ Հետագայում 5 որդիներ են մեծացել այս տան մեջ, գյուղում հիմա իրանց մեծ գերդաստանը կա էլի, Փառք Աստծո, կան, ապրում են։ Գալիս են եւ ես ինչքան գիտեմ, որ տղաները որոշել են մի փոքր աշխատանք կատարեն, մաքրեն, վերանորոգեն, հետաքրքրություն ցուցաբերել ինչ որտեղ։ Ես ձեր թույլտվությամբ խոսքս ուղում եմ կրկին մեր բարի ու գործարար հերոստադիտողներին։ Սա էլ կարծում եմ, որ եթե կյանքի կոչենք այս տարածքի վերակառուցումը, ինչ որ չափով վերանորոգումը, կարծում եմ, որ այս համայնքում կարող է դառնալ տուրիզմի համար հետաքրքրություն առաջացնող կանգառներից մեկը։ Այնպես որ կարող ենք այս դեպքում էլ մեկ թիմ դառնալ եւ ամեն մեկս մեր մտքերը իմի բերելով, որոշակի ինչ որ ներդրումներ անելով, այս տարածքն էլ գեղեցկացնենք, որովհետեւ մեկը զբոսաշրջիկին Հայաստանում հետաքրքրում է ավելի շատ մեր հինը, մեր խորը եւ հին պատմությունը։ Նայեք այս տանիքը ամբողջությամբ ծղոտներով եւ փայտյա է։ Աշխատանք է, չէ՞ կատարել։ Ոնց են այսքան հատիկ շարել դասորել այս ծղոտները եւ դուք նայեք ամրությունը, որ մինչեւ այսօր քանի դար է անցել, չէ՞։ Եկել հասել է մեզ եւ ամբողջովին կարծես թե massամբ պահպանված է։ Սա եւս խոսում է մեր ստեղծարար տեսակի մասին, որովհետեւ հայը հողից ու քարից հաց քամող է։ Ինչ կասեք, սա որպես ինչ է ծառայել այս ամբողջ տարածքը։ Այս տարածքը իրանց թոնրատունն է եղել, այստեղ հաց են թխել, թոնիրը այստեղ է եղել։ Հիմա լցված է հողով։ Երկու թոնիր է եղել, մեկը այստեղ, հա հիմա հողով է լցված, մեկը այս տարածքում այդ քարերը որ դրված են։ Այստեղ են հիմնականում իրանց հացը թխել։ Ամեն ինչ շատ մոտ է եղել էլի տանը, թոնրատունը, այնտեղ ամասնաբոմը, բավականին մեծ տուն։ Դրանք իրանց ննջասենյակներն են եղել։ Իսկ այստեղ էլ Եվ կարծում եմ, որ մեր դիմաց էլ գտնվում է հենց մուտքի դուռը, որը արդեն քարերով եւ հողերով լցվել է։ Սա ետնամուտքն է անասունների համար նախատեսված, իսկ սա իրանց հիմնական մուտքն է եղել։ Շատ շնորհակալ եմ ընկեր Անդրեասյան, այսքան հետաքրքիր տեղեկություն մեզ իմ հարևաններից եմ լսել, ես իրոք որ դուք մեզ շատ օգտակար եղաք եւ կարծում եմ որ մեր հեռուստադիտողներն էլ այս տարածքը շատ կհետաքրքրի եւ անպայման եթե դուք գաք Արագած, այստեղ էլ կանգառ վերցրեք եւ մտեք ու կարծում եմ որ այստեղ կարելի է եւ ֆիլմ նկարահանել եւ տեսահոլովակներ նկարահանել, որտեղ ես կկազմակերպեմ աշակերտների հետ մի քիչ մաքրման աշխատանքներ անենք, իհարկե անվտանգ էլի պայմաններով, մաքրենք, թող հետաքրքրություն ներկայացնի գան ինչ ոչ։ Իրանց ընտանիքի հետ էլ ես
խոսեմ, կազմակերպեմ, համեցեք։ Շնորհակալ եմ ձեզ, լավ օր, մեզ էլ Բարի բարի ճանապարհ Արագած գյուղում եւ փողոցների խաչմերուկների հատման կետերում։ Ես ձեզ պատմում եմ Արագածի կյանքի պատմությունը եւ շատ տպավորված եմ, կարծես թե այստեղ առաջին անգամ լինեմ, որովհետեւ այսքան մոտ ես երբեք չի եղել իմ ծննդավայրին։ Եթերում քաղաքից դուրսն է։ Արագած գյուղի բարձունքը հարգանքի, սիրո ու խղճի ուխտատեղի է։ Այստեղ կանգնեցված է անցյալ դարակեսին իրենց կյանքը տված 79 արագածցիների անմահության հուշարձան կոթողը։ Այստեղ է գտնվում Արցախյան հերոսամարտի հերոս Մեխակ Մեխակյանի շիրիմը։ Իդեպ այսօր էլ Մեխակի որդին Արգիշտի Մեխակյանը ամեն բան անում է համայնքի զարգացման ու առաջընթացի գործում։ Այստեղ հանգչում են նաև արագածցի մյուս անմահ հերոսներ Վահրիչ Մովսիսյանը, Սամվել Կարապետյանը, Համբարձում Ոսկանյանը և 44-օրյա պատերազմում հերոսացած Սամվել Ղազարյանը։ Հավերժ փառք մեր բոլոր հերոսներին։ Քայլերս ինձ մոտեցրել են Արագածում գտնվող այս ուրարտական ամրոցին։ Այն գտնվում է Արագած գյուղի հարավ-արևմտյան ծայրամասում։ Հնում ամրոցի շրջակայքում սփռված է եղել հսկայական քաղաքատի բնակավայր։ Այստեղ բազմաթիվ պեղումներ են կատարվել, բայց ինչ-ինչ պատճառներով պեղումները դադարեցվել են։ Մինչ օրս մասամբ կանգուն են ամրոցի սրահների պատերի որոշ հատվածներ։ Թեև ամրոցի մասին մեզ շատ քիչ բան է հայտնի, բայց փաստ է, որ այն եղել և մինչ օրս մասամբ կանգուն է։ Ձեր կյանքի լավագույն ակնթարթները անմահացրեք Մուրադյան Production-ի հետ։ Եթե առաջիկայում պատրաստում եք տոնական ուրախ առիթ տոնելու եւ մտածում եք, ով պետք է նկարահանի ամբողջ օրվա ընթացքը ֆոտո եւ վիդեո տարբերակով, ես ձեզ կարող եմ հուշել։ Անպայման զանգահարում եք նշված հեռախոսահամարով եւ Մուրադյան Production-ի արեստավարժ ֆոտո եւ վիդեո նկարահանող խումբը գալիս են եւ անմահացնում են ձեր տոնական օրվա ամբողջ ընթացքը։ Դա կլինի հարսանիք, ծնունդ, մկրտություն կամ թե տեսահոլովակի կամ գովազդի նկարահանում։ Դիմում եք Մուրադյան Production-ին։ Մուրադյան Production, ժամանակին համահունչ, ճաշակ եւ որակ։ Արագած նորեցոր ծաղկում ու առաջ է գնում։ Համայնքի ղեկավար Աշոտ Կամավոսյանն ամեն բան անում է գյուղն էլ ավելի զարգացնելու եւ բարեկարգելու գործում։ Արագածը Էջմիածնի տարածաշրջանի գոհարներից է, իր աշխատասեր, ջերմ, հյուրընկալ, աղ ու հացով մարդկանցով։ Ես շարունակում եմ քաղաքից դուրս իմ ճանապարհորդությունը եւ գտնվում եմ Արագած համայնքում։ Այսօր Արագած համայնքում տոն է։ Հարության տոնի անմիջապես հաջորդ կիրակին Արագածում եւ հարևան Աղավնատուն գյուղերում տոնում են Կարմրավոր Սուրբի օրը։ Ես հիմա գտնվում եմ հենց այդ սրբատեղիում, որտեղ տեսնում եք մարդաշատ է։ Բոլորը եկել են իրենց ուխտը անելու, աղոթելու, մոմեր վառելու եւ ասում են, որ այս սրբատեղին եւս հրաշագործ է։ Այստեղ մարդիկ իրենց նպատակն են պահում եւ 7 պտույտ կատարելով Կարմրավոր Սրբի շուրջ բոլորը ասում են, որ նրանց ցանկությունները իրականանում են։ Եվ հատկապես այն մարդիկ, ովքեր ունեն մաշկային հիվանդություններ, հատկապես ձեռքերի վրա գորտնուկներ, ասում են, որ այս տարածքից տանում են հողը եւ այդ սուրբ հողը քսելով հիվանդ մաշկի վրա այն ապակինվում եւ առողջանում են։ Ես հիմա գտնվում եմ այստեղ շատ հետաքրքիր է, որովհետեւ եկել են
Հայաստանի տարբեր ծայրամասերից մարդիկ, հավատացյալներ, ուխտավորներ եւ ամեն տարի հենց այսօրը նրանք գալիս են այստեղ իրենց ուխտը անելու։ Մենք էլ միանանք ուխտավորներին։ Գնացինք։ Արագած եւ Աղավնատուն համայնքների մեջտեղում է գտնվում Սուրբ Կարմրավորը։ Տարիներ առաջ գյուղացիներից մեկն իր երազում տեսնում է, որ իր հողակտորի մեջ Սուրբ Մասունք կա։ Նա արթնանալուն պես գալիս է հողամաս ու սկսում որոնողական աշխատանքները։ Հողը փորելով գյուղացին մի խաչքար է գտնում եւ այդ խաչքարի կողքին մի գերեզմա։ Ու սկսվում է սրբավայրի կառուցումը։ Նախկինում Սուրբ Կարմրավորի պատերը հին էին ու ներկված էին սպիտակ գույնով։ Շուրջ բոլորը օղածածկ ու փոշոտ էր։ Իսկ այսօր ծնունդով Աղավնատունից մի բարի մարդ իր ընտանիքի հետ միասին վերանորոգել է Կարմրավորը, բարեկարգել ու կանաչապատել է Կարմրավորի շրջակա տարածքը։ Նայեք, այստեղ մոմեր են վառվում եւ հավատացյալները գալիս են աղոթելու, մոմեր վառելու, որքան մարդաշատ է այստեղ։ Բոլորը եկել են իրենց ուխտը անելու։ Ես հիմա գտնվում եմ Կարմրավորի մուտքի մոտ ու ուշադրություն, նայեք, այստեղ մարդիկ հերթ են կանգնում, որպեսզի կարողանան հերթականությամբ մուտք գործել ներս, որովհետև այնտեղ ուրիշ հոգևոր աուրա է։ Իրականությունից մի պահ կտրվում ես եւ կարծես թե սիրտդ ու հոգիդ քեզնից առաջ են ընկնում եւ դու ամբողջովին զգում ես այս սրբատեղի հոգևոր արժեքը։ Ցելի հերոստադիտող, եթե գաք Արագած համայնք, անպայման այցելեք նաեւ Սուրբ Կարմրավոր, որը հոգևոր ուժ ունի եւ աշխարհին հայտնի է իր բուժիչ հատկությամբ։ Ես էլ փորձեմ մտնել ներս, լսեմ կստացվի։ Ինչքան մարդ է, ասում հիմա եւ պետք է սպասել, որ դուրս գա, որ չի կարող։ Անկամ ծիծեռնակներն են այնտեղ բնակվում։ Կարմրավորի օրը տոն է ինչպես Արագած, այնպես էլ Աղավնատուն համայնքում։ Այստեղ են գալիս Հայաստանի տարբեր անկյուններից եւ գրեթե բոլորի տներում մատաղ է մատուցվում։ Ամեն տարի Կարմրավորի օրը անձրև էր գալիս, իսկ այս տարի եղանակը մարդկանց սրտերի նման արևոտ ու տաք է։ Արագած մտնելիս թվում է, թե անցնում ես քաղաքատիպ ավանով։ Հատկապես աչք շոյող է բարեկարգ կենտրոնական մայրուղին։ Արագածը Հայաստան աշխարհի այն գյուղերից է, որն իր պատմության անցած ճանապարհի խորհուրդն ու օրորոցն ունի։ Սա այն գյուղն է, որի տարեգրությանը մոտենալիս պիտի կարողանաս համբերատար ճանաչել նրա մարդկանց։ Նրանց, ովքեր բարության մեծ բաժին ունեն ու հոգու խորություն։ Արագածը հարգանքի, սիրո ու մեծ նվիրումի բնորան է։ Այսօր այսքանը։ Ես շարունակում եմ իմ ճանապարհորդությունը եւ մենք նորից կհանդիպենք քաղաքից դուրս։